Հարցն եմ հնչեցնում ընդդիմադիրների նկատմամբ, այս դատական գործերի շղթան ըստ ձեզ ինչքան է շարունակվելու։ Շարունակվելու է այնքան ժամանակ, մինչդեռ Նիկոլ Փաշինյանը իշխանության է։ Նիկոլ Փաշինյանը ջղաձգումների մեջ է, այդ ջղաձգումները խոսում են իր մտահոգությունների մասին։ Ինքը տեսնում է, որ ընդդիմությունը չի ընկրկում, իսկ ամենակարևորը հանրությունը գնալով աչքերը բացում է, եւ հանրությունը 21 թվականին խաբվեց, Նիկոլ Փաշինյանը խաբեց 21 թվականին, խոստանալով Արցախի անջատում հանուն փրկության, Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիա, ցեղասպանության միջազգային ճանաչում, բայց մենք տեսանք, որ նա ինչ խոսք տվեց, լրիվ հակառակը արեց։ Նա 21-ին չէր գնացել ընտրության, որպեսզի Արցախը հանձնի, բայց նա լրիվ հակառակ ծրագրով գնաց ընտրության, հանրությանը խաբեց, բայց 22 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ճանաչեց Ադրբեջանի մաս Արցախը։ Նրա անգործության արդյունքում Արցախը բռնի հայաթափվեց, այսօր որևէ հայտ չկա, այսօր խոսում է խաղաղությունից։ Նա որևէ իրավունք չունի խոսելու խաղաղությունից, քանի որ հենց պատերազմի ժամանակ 44 օրյան պատերազմի ընթացքում նա հնարավորություն է ունեցել պատերազմը կանգնեցնելու, բայց չի կանգնեցրել։ Նա բերել է զոհեր, նա բերել է Արցախի հայաթափում, եւ Նիկոլ Փաշինյան եւ խաղաղություն իրար հետ այնքան կապ ունեն, ինչքան Իլհամ Ալիևն ու ժողովրդավարությունը։ Հետևաբար, եթե ուզում ենք խաղաղություն լինի, պետք է ակտիվ գնալ ընտրատեղամասեր եւ չքվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին եւ քվեարկել անցողիկ ընդդիմության օգտին։ Պարոն Շարմազանով, պարոն Շարմազանով, դուք խոսեցիք Արցախի մասին, այնպես է ստացվել, որ նախընտրական արշավում Արցախը մոռացվել է եւ փաստացի քաղաքական ուժերից, թեև դուք չեք մասնակցում ընտրություններին, դուք աջակցում եք ընդդիմությանը, միայն դուք եք ուղիղ խոսում։ Ինչու են այսպես դիստանցավորվում այս թեմայից նաև ընդդիմադիր տարբեր շրջանակներ։ Չեմ կարող ընդդիմադիր այլ շրջանակների փոխարեն խոսել։ Մենք գտնում ենք, որ Հայաստանի երրորդ հանրապետությունը ուղիղ Արցախյան շարժման արդյունք է, ծնունդ Արցախյան շարժման, եւ անկախության հռչակագիրն էլ էլի իր մեջ ներառում է Արցախի գաղափարը։ Հետևաբար մեր խնդիրն է հավատարիմ մնալ Հայաստանի Հանրապետության 90 թվականի օգոստոսի 23-ի ընդունված անկախության հռչակագրի իդեալներին։ Իսկ կա կոնսենսուս -1, -1-ը դա Փաշինյանն է, որը դեմ է դուրս եկել անկախության հռչակագրին, հետևաբար պետք է մի կողմ դնել ներընդդիմադիր տարաձայնությունները, համախմբվել եւ գոնե մեկ անգամ ապացուցել, որ մենք ոչ թե 30 արծաթի, այլ ոգու ժողովուրդ ենք։ Ցեղասպանության տարելիցն է մոտենում եւ ասում են, որ այս իշխանությունները այլևս մեզ համար առաջնահերթություն չէ ցեղասպանության օրակարգը, խոսում են Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին, այս շրջանակում Հայաստան-Ադրբեջան հնարավոր փոխհարաբերությունների մասին։ Չառերեսվելով պատմությանը հնարավոր է նոր հարաբերությունների հիմք դնել։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը մշտապես եղել են ու կան Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերությունների կողմնակից, եւ Հայաստանի բոլոր երեք իշխանությունները մինչեւ Փաշինյանը առանց նախապայմանների հարաբերությունների ձևավորման կողմնակից են։ Նիկոլ Փաշինյանն է միակ Հայաստանի ղեկավարը, որը խաղաղությունը եւ հարաբերությունները պատկերացնում է թուրքական եւ ադրբեջանական նախապայմաններով։ Դրա վառ ապացույցը Էրդողանի գրքի կրծքին սեղմելն էր, եւ մենք տեսնում ենք, որ այսօր Հայաստանի կառավարիչները իրականացնում են ոչ թե պրոհայկական, պրոհայաստանյան, այլ պրոթուրքական եւ պրոադրբեջանական քաղաքականություն։ Ինչ վերաբերում է խաղաղությանը, ապա այստեղ էլ կա մի հատ լուրջ խնդիր։ Նույն Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովի նախագահը օրերս հայտարարեց, որ Ադրբեջանը խոչընդոտում է հայ-թուրքական հարաբերություններին։ Բայց եթե դուք Ադրբեջանի հետ խաղաղության եք գնում, խաղաղությունը կա, ամեն ինչ նորմալ է, Ադրբեջանը ինչի՞ է խոչընդոտում։ Հետևաբար բլեֆ են ինչ որ ասում են, եւ հետևաբար ամեն ինչ պարզ է։ Պետք է չքվեարկել Փաշինյանի օգտին, որպեսզի չլինի ոչ պատերազմ, ոչ էլ կապիտուլյացիա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հետևողներ, երրորդ նախագահը արդեն Live News-ի հարգելի հետևորդներ, Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն արդեն հակակոռուպցիոն դատարանում է, դատական նիստը մեկնարկելու է ժամը 16:00-ին։ մեզ հարցադրումներ հղելու հնարավորություն կունենանք այսօր։ Կարծում եմ չէ։ Նոր չեմ պատասխանել։ Ամեն դեպքում դուք չեք մասնակցում ընտրություններին, բայց ձեր անունը շարունակում է խանգարել շատերին ու չեն կարողանում այսպես հաշտվել ձեր ներկայության հետ։ Բա ինչ անեմ, ուր գնամ։ Ինչու, ինչ